Մեղքի զգացում Մեղքի զգացումը մաքուր ձևով ավելցուկային պոտենցիալ է։ Փաստն այն է, որ բնության մեջ գոյություն չունեն այնպիսի հասկացություններ, ինչպիսիք են լավը կամ վատը։ Հավասարակշռության ուժերի համար ինչպես լավ, այնպես էլ վատ գործողությունները համարժեք են։ Հավասարակշռությունը ցանկացած դեպքում վերականգնվում է, եթե առաջացնում է ավելցուկային պոտենցիալ։ Դուք վատ բան եք արել, գիտակցել եք դա, զգացել եք մեղքի զգացողություն։ Ես պետք է պատժեմ։ Ստեղծել եք պոտենցիալ։ Դուք լավ եք վարվել, հասկացել եք դա, հպարտության զգացում եք ունեցել ձեր հանդեպ։ Ինձ պետք է պարգևատրել։ Նույնպես պոտենցիալ եք ստեղծել, հավասարազոր ուժերը գաղափար չունեն, թե ինչի համար պետք է պատժել կամ պարգևատրել։ Նրանք միայն վերացնում են էներգետիկ դաշտում ստեղծված բազմասեռությունը։ Մեղքի զգացողության համար վճարումը միշտ կլինի պատիժ այս կամ այն ձևով։ Եթե մեղքի զգացում չկա, ապա պատիժը չի կարող հետևել։ Ցավոք, լավ արարքի համար հպարտության զգացումը նույնպես պատիժ է կրելու, այլ ոչ թե պարգև։ Չէ՞ որ հավասարակշիռ ուժերը պետք է վերացնեն հպարտության ավելցուկային պոտենցիալը, իսկ պարգևը միայն ուժեղացնի այն։ Դրդված մեղքի զգացումը, այսինքն դրսից ներկայացված ճիշտ մարդկանց կողմից ստեղծում է պոտենցիալի քառակուսի, քանի որ մարդուն տանջում է խիղճը, դեպքի չէ մի կողմից էլ արդարների զայրույթն է թափվում։ Եվ վերջապես անխոհեմ մեղքի զգացումը, որը կապված է ամեն ինչի համար պատասխանատու լինելու բնածին հակվածության հետ, ստեղծում է առավելագույն ավելցուկային պոտենցիալ։ Այս դեպքում պետք չի խղճիխայց զգալ, քանի որ այն հորինված է։ Մեղքի կոմպլեքսները կարող է փչացնել կյանքը, քանի որ մարդը մշտապես ենթարկվում է հավասարակշիռ ուժերի ազդեցությանը, այսինքն բոլոր տեսակի պատիժներով հորինված սխալների համար։ Ահա թե ինչու կա նման ասացվածք. լիգտությունը երկրորդ երջանկությունն է։ Որպես կանոն, հավասարակշռության ուժերը չեն թիպչում այն մարդկանց, ում չի տանջում խղճի խայթը, բայց այնպես կուզեի, որ ասված պատժի չարագործներին։ Թվում է, թե արդարությունը պետք է հաղթի, իսկ չարը պետք է պատժվի։ Սակայն բնությանը հայտնի չէ արդարության զգացումը, որքան էլ ցավալի է։ Ընդհակառակը, մեղքի բնածին զգացումով պարկեշտ մարդկանց վրա անընդհատ նմանով դժբախտություններ են թափվում։ Իսկ անամոթ ու ցինիկ չարագործներին հաճախ ուղղությունը ոչ միայն անպատժելիությունը, այլև հաջողությունը։ Մեղքի զգացումը անպայման առաջացնում է պատժի սցենար, ընդ որում առանց ձեր գիտակցության իմացության։ Ըստ այս սցենարի, ենթագիտակցական միտքը կհանգեցնի ձեզ պատժի։ Լավագույն դեպքում դուք ձեզ կկտրեք կամ թեթև կապտուկներ կստանաք, կամ էլ խնդիրներ կլինեն։ Վատ դեպքում կարող է տեղի ունենալ վթար, լուրջ հետևանքներով։ Հա թե ինչ է անում մեղքի զգացումը։ Այն կրում է իր մեջ միայն ոչնչացում։ Դրանով ոչ մի օգտակար եւ կառուցողական բան չկա։ Պետք չէ տանջվել խղճի խայթից, դա գործին չի օգնի։ Ավելի լավ է այնպես անել, որ հետո մեղքի զգացում չզգաք։ Իսկ եթե ստացվեց, անիմաստ է տանջվել իզուր, ոչ ոք դրանից ավելի լավ չի լինի։ Բիբլիական պատվիրանները բարոյականություն չեն այն հասկացողության մեջ, որ պետք է լավ վարվել, այլ առաջարկություններ այն մասին, թե ինչ պետք է անել, որպեսզի չխաթարվի հավասարակշռությունը եւ չվերացվի խնդիրների։ Այդ մենք մանկական հոգեբանության մեջ կեղծիքներով պատվիրաններն ընկալում ենք այնպես, ասես Մարիա հրամայել է չարաճություն չանել, թե չէ անկյուն կկանգնեցնի։ Ընդհակառակը ոչ ոք չի պատասխանում պատժել անպաշտպան մարդկանց։ Խախտելով հավասարակշռությունը մարդիկ իրենց խնդիրների են փախվում, եւ պատվիրանները միայն նախազգուշացնում են այդ մասին։ Ինչպես արդեն ասվել է, մեղքի զգացումը թել է, որը մարդուն կարող են քաշ տալ ճոճունակները, իսկ հատկապես մանիպուլյատորները։ Մանիպուլյատորները դա մարդիկ են, ովքեր գործում են ըստ բանաձևի։ Դու պետք է անեք այն, ինչ ասում եմ, քանի որ մեղավոր եք, կամ ես քեզանից ավելի լավն եմ, որովհետև դու սխալ ես։ Նրանք փորձում են իրենց զոհին մեղքի զգացումը պարտադրել, որպեսզի ձեռք բերեն նրանց վրա իշխանության կամ ինքնահաստատման համար։ Արտաքուստ այս մարդիկ ճիշտ են երևում, նրանց համար վաղուց արդեն հաստատվել է, թե ինչն է լավը, ինչը վատը։ Միշտ ճիշտ բառեր են ասում, հետևաբար միշտ էլ ճիշտ են, նրանց բոլոր արարքները նույնպես անթերի ճիշտ են։ Սակայն պետք է ասել, որ ոչ բոլոր մարդիկ են հակված մանիպուլյացիայի, որտեղից մանիպուլյատորներին անհրաժեշտություն սովորեցնել եւ կառավարել, քանի որ նրանց հոգում մշտապես տանջում են կասկածներն ու անվստահությունը։ Այդ ներքին պայքարը նրանք արհեստականորեն թաքցում են, ինչպես շրջապատից, այնպես էլ իրենցից։ Ներքին արմատների բացակայությունը, որն իսկապես ճիշտ մարդիկ ունեն, մանիպուլյատորները դրդում են ինքնահաստատման ուրիշների հաշվին։ Սովորեցնելով եւ կառավարելու անհրաժեշտությունը ծագում է իր դիրքի ամրապնդման ցանկությունից, նսեմացնելով զոհին, կախվածության հարաբերություններ են ստեղծում,
Հիանալի կլիներ, եթե հավասարակշռության ուժերը մանիպուլյատորներին վճարեին դրա համար ըստ արժանավորին, սակայն ավելցուկային պոտենցիալը առաջանում է միայն այնտեղ, որտեղ լարվածություն կա, բայց էներգիայի շարժում չկա, այդ դեպքում մանիպուլյատորի զոհը նրան տալիս է իր էներգիան, հետևաբար պոտենցիալ չկա եւ մանիպուլյատորը գործում է անպատժելիությամբ։ Հենց ինչ-որ մեկը ցանկություն հայտնեց ընդունել մեղքը, մանիպուլյատորներն անմիջապես կպչում են եւ սկսում են ներծծել էներգիա։ Որպեսզի նրանց ազդեցության տակ չընկնեք, պարզապես պետք է հրաժարվել մեղքից։ Դուք պարտավոր չեք որևէ մեկի առաջ արդարանալ եւ ոչ մեկին ոչինչ պարտական չեք։ Եթե իսկապես մեղք կա, կարելի է պատիժ կրել, բայց մեղքը պարզապես ձեզ հետ մի վերցրեք։ Իսկ ձեր մտերիմներին դուք ինչ-որ բան պարտական եք, նույնպես ոչ։ Չէ՞ որ դուք հոգ եք տանում նրանց մասին համոզումով, այլ ոչ թե պարտադրանքով։ Դա բոլորովին այլ բան է։ Հրաժարվեք արդարանալու հակումից, եթե այն ունեք։ Այդ դեպքում մանիպուլյատորները կհասկանան, որ ձեր ոչ մի տեղը չեն կարող բռնել եւ ձեզ հանգիստ կթողնեն։ Ի դեպ, անլիարժեքության կոմպլեքսի նախնական պատճառը հանդիսանում է մեղքի զգացումը։ Եթե դուք գոնե ինչ-որ կերպ զգում եք անլիարժեքությունը, ապա այս անլիարժեքությունը որոշում է մյուսների համեմատ։ Դատական գործընթաց է հարուցում, որտեղ դուք ինքներդ ձեզ վրա որպես դատավոր եք հանդես գալիս, բայց դա միայն թվում է, որ դատավորը դուք եք, իրականում այլ բան է տեղի ունենում։ Ի սկզբանե դուք նախատրամադրված եք մեղքը ձեր վրա վերցնելու, կարևոր չէ թե ինչու։ Պարզապես սկզբունքորեն դուք համաձայն եք մեղավոր լինել։ Եվ եթե այդպես է, դուք համաձայնվում եք, որ կարող եք լինել ամբաստանյալ եւ պատիժ կրել։ Համեմատելով ձեզ ուրիշների հետ, դուք թույլ եք տալիս նրանց իրավունք վերցնեն ձեր նկատմամբ իշխանություն ունենալ։ Նկատեք, դուք ինքներդ տվեցիք նրանց այդ իրավունքը։ Դուք թույլ տվեցիք ուրիշներին հավատալ, որ նրանք ձեզնից ավելի լավն են։ Ամենայն հավանականությամբ նրանք այդպես չեն մտածում, բայց դուք ինքներդ եք այդպես որոշել, հանդես գալ որպես ձեր դատավորը ուրիշների անունից։ Ստացվում է, որ նրանք ձեզ դատում են, քանի որ դուք ինքներդ ձեզ դատի եք տվել։ Հետ վերցրեք ինքներդ ձեզ դատավոր լինելու իրավունքը եւ կանգնեք ամբաստանյալի անստանանից։ Ոչ ոք չի համարձակվի դատել ձեզ, եթե դուք ձեզ մեղավոր չեք համարում։ Միայն դուք ինքներդ կարող եք կամավոր տալ ուրիշներին ձեր դատավոր լինելու արտոնությունը։ Կարող է թվալ, թե ես այստեղ դատարկ դեմագոգիայով եմ զբաղվում։ Ի վերջո, եթե կան իրական թերություններ, միշտ կլինեն մարդիկ, ովքեր դա կնկատեն, ճիշտ է, իսկապես կգտնվեն, բայց միայն այն դեպքում, երբ նրանք զգում են, որ նախ տրամադրված եք մեղք վերցնել ձեր թերությունների համար։ Եթե գոնե մի վայրկյան ընդունեք, որ մեղավոր եք մյուսներից ավելի վատ լինելու համար, նրանք անպայման դա կզգան։ Եվ հակառակը, եթե դուք ազատ եք մեղքի զգացումից, որևէ մեկի մտքով չի անցնի ինքնահաստատվելու ձեր հաշվին, այստեղ դրսևորվում է մեղքի ավելցուկային պոտենցիալի շատ նուրբ ազդեցությունը շրջակա էներգետիկ միջավայրում։ Ընդհանուր իմաստի տեսանկյունից դժվար է դրան հավատալ 100%-ով, սակայն բառերը ոչինչ չեմ կարող ապացուցել։ Չեք հավատում, ստուգեք։ Մեղավորության եւս երկու հետաքրքիր կողմ կա՝ իշխանություն եւ համարձակություն։ Մարդիկ, ովքեր մեղքի զգացում ունեն, միշտ ենթարկում են այլ մարդկանց կամքին, որոնք չունեն։ Եթե ես պոտենցիալ պատրաստ եմ ընդունել, որ կարող եմ ինչ-որ բանով մեղավոր լինել, ես ենթագիտակցորեն պատրաստ եմ պատիժ կրել, իսկ դա նշանակում է պատրաստ եմ հնազանդության։ Իսկ եթե ես մեղքի զգացում չունեմ, բայց մյուսների հաշվին ինքնահաստատման անհրաժեշտություն կա, ես պատրաստ եմ դառնալ մանիպուլյատոր։ Ես չեմ ուզում ցույց տալ, որ մարդիկ բաժանվում են մանիպուլյատորների եւ խամաճիկների։ Պարզապես ուշադրություն դարձրեք օրինաչափությանը։ Պարոնների եւ տիրակալների մեղքի զգացումը զարգացած է նվազագույն չափով, կամ այն ընդհանրապես չկա։ Մեղքի զգացումը խորթ է ցինիկներին եւ խղճի ձգված այլ մարդկանց։ Գլուխների կամ դիակների վրա քայլելը նրանց մեթոդն է։ Զարմանալի չէ, որ շատ հաճախ իշխանության են գալիս անբարեխիղճ անհատները։ Դա կրկին չի նշանակում, որ իշխանությունը վատ բան է, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր կանգնած են իշխանության ղեկին, վատն են։ Միգուցե թե երջանկությունը նաեւ բաղկացած է ճոճանակի ֆավորիտ դառնալուց։ Յուրաքանչյուրն ինքն է որոշում, թե ինչպես կշրատատել իր խիղճը։ Դա ոչ ոք իրավունք չունի մատնանշել ձեզ, բայց մեղքի զգացումից ամեն դեպքում պետք է հրաժարվել։ Մյուս ասպեկտը՝ քաջություն, մեղքի զգացում չունենալու նշանն է։ Վախի բնույթը ենթագիտակցական է, եւ դրա պատճառը ոչ միայն վախեցող անհատությունն է, այլև պատիժը վախի։ Եթե ես մեղավոր եմ, ես պոտենցիալ համաձայն եմ պատիժ կրել, ուստի վախենում եմ։ Իրականում քաջ մարդիկ ոչ միայն չեն տանջում խղճի խայթից, այլև չեն տարապում մեղքի ոչ մի փոքրիկ զգացումով։ Նրանք վախենալու ոչինչ չունեն, քանի որ իրենց ներքին դատավորը պնդում է, որ իրենք անմեղ են, իրենց գործն արդար է։ Վախկոտ զոհեն ընդհակառակը բնորոշ է բոլորովին այլ դիրքորոշում։ Ես հստակ չեմ, որ
ճիշտ եմ անում, ինձ կարող են մեղադրել, որովհետև մեկը կարող է ինձ պատժել։ Մեղքի զգացումը, նույնիսկ ամենաթույլ եւ խորը թաքնվածը, ենթագիտակցական դարպասներ է բացում պատժի համար։ Եթե ես ինձ մեղավոր եմ զգում, ապա ես պոտենցիալ համաձայն եմ, որ կողոպտիչը կամ բանդիտն իրավունք ունեն հարձակվել ինձ վրա, ուստի վախենում եմ։ Մարդիկ հորինել են մի հետաքրքիր միջոց փարատելու մեղքի ավելցուկային պոտենցիալը ներողամտություն խնդրելով։ Դա իսկապես աշխատում է։ Եթե մարդն իր մեջ կրում է մեղքի զգացողություն, նա ձգտում է պահպանել բացասական էներգիան եւ ուժեղացնում է ավելցուկային պոտենցիալը։ Ներողություն խնդրելով մարդը թողնում է այդ պոտենցիալը եւ թույլ է տալիս էներգիային լուծարվի։ Ներողամտության հարցը սխալների հաստատումը, մեղքերի կահավությունը, խոստովանությունը, սրանք բոլորը մեղքի պոտենցիալներից ազատվելու մեթոդներ են։ Այս կամ այն կերպ անznատուրություն գրելով մարդը թողնում է իր ստեղծած մեղքի պոտենցիալը եւ նա ավելի թեթև է զգում։ Նրան անհրաժեշտ է հետևել, որ ապաշխարությունը կախված չլինի մանիպուլյատորներից։ Նրանք միայն դրան են սպասում։ Ներողություն խնդրելով դուք ընդունում եք սխալը, մեղքի պոտենցիալը ազատելու համար։ Մանիպուլյատորները կփորձեն ձեզ անընդհատ հիշեցնել այս սխալի մասին, հրահարելով ձեզ պահպանել մեղքի զգացողությունը։ Մի տրվեք նրանց սանդրակներին։ Դուք իրավունք ունեք ներողություն խնդրել սխալի համար միակն ու վերջին անգամ։ Մեղավորության զգացումից հրաժարվելը ամենաարդյունավետ միջոցն է ագրեսիվ միջավայրում գոյատևելու համար։ Բանտում, ավազակախմբում, բանակում, փողոցում։ Իզուր չէ, որ հանցավոր աշխարհում գործում է չհայտարարված կանոն։ Մի հավատա, մի վախեցիր, մի խնդիր։ Այս կանոնը կոչ անում չստեղծել ավելցուկային պոտենցիալ։ Այն պոտենցիալների հիմքում, որոնք կարող են ձեզ վատ ծառայություն մատուցել ագրեսիվ միջավայրում, ընկած է մեղքի զգացումը։ Դուք կարող եք պաշտպանել ձեր անվտանգությունը, ցույց տալով ձեր ուժը։ Աշխարհում, որտեղ ուժեղագույնն է գոյատևում, դա կգործի, բայց դա չափազանց ընդարձակ միջոց է, շատ ավելի արդյունավետ է գործում պատժի պոտենցիալ հնարավորության բացառումը ենթագիտակցությունից։ Նկարագրելու համար կարելի է բերել այս օրինակը։ Նախկին խորհրդային միությունում քաղբանտարկյաններին դիտավորյալ նստեցնում են հանցագործների մոտ, որպեսզի կոտեն նրանց կամքը, բայց ասում էր այնպես, որ քաղբանտարկյաններին շատերը, լինելով անզուգական անձեր, ոչ միայն ծաղրի զոհ չէին դառնում, այլև հեղինակություն էին ձեռք բերում քրեական հանցագործների շրջանում։ Բանն այն է, որ անձնական անկախությունն ու արժանապատվությունն ավելի բարձր են գնահատում, քան ուժը։ Ֆիզիկական ուժ կա շատերի մոտ, իսկ ահա անձի ուժը հազվագյուտ երևույթ է։ Սեփական արժանապատվության բանալին մեղքի զգացողության բացակայությունն է։ Իսկական անձնական ուժը ինչ-որ մեկի կոկորդից բռնելու ունակությունը չէ, այլ թե որքանով անձը կարող է իրեն թույլ տալ ազատ լինել մեղքի զգացումից։ Ռուս հայտնի գրող Անտոն Չեխովն ասել է. «Ես կաթիլ իմ միջից դուրս եմ մղում ստրուկին»։ Այս արտահայտությամբ ընդգծված է մեղքի զգացումից ազատվելու ցկտումը։ Ազատվել նշանակում է պայքարել, սակայն տրանսերվիկում տեղ չունի պայքարելը եւ բռնությունը իր դեմ։ Ավելի նախընտրելի է հետեւյալը՝ հրաժարվել, այսինքն ընտրել։ Կարելի չկա մեղքի զգացումը քամել ձեզնից։ Բավական է ման ինքներդ ձեզ թույլ տալ ապրել ըստ ձեր կրեդոյի։ Ոչ ոք իրավունք չունի դատելու ձեզ։ Դուք իրավունք ունեք ինքներդ ձեզնով լինել։ Եթե թույլ եք տալիս ինքներդ ձեզ լինել, արդարանալու անհրաժեշտությունը կվերանա, իսկ պատժի վախը փարատվում է։ Ահա այս ժամանակ տեղի կունենա իսկապես զարմանալի բան։ Ձեզ ոչ ոք չի համարձակվի վիրավորել, ընդ որում, որտեղ էլ որ լինեք, բանտում, բանակում, ավազակախմբում, աշխատավայրում, փողոցում, բարում, ամենուր։ Դուք երբևէ չեք ընկնել մի իրավիճակում, որտեղ ինչ-որ մեկը սպառնում է ձեզ բռնության։ Ուրիշները ժամանակ առ ժամանակ բռնության կենտրոնակեն այս կամ այն ձևով, իսկ դուք ոչ, քանի որ դուք ձեր ենթագիտակցությունից հանեցիք մեղքի զգացումը, ինչը նշանակում է կյանքի այս տողերում ձեր պատժի սցենարը պարզապես գոյություն չունի։ Այդպես։